Ողջույն, հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, դուք լսում կամ դիտում եք լրատվական ռադիոն, որի եթերում աշխատանքն է սկսում բիզնեսի անատոմիա հաղորդաշարի հերթական թողարկումը։ Ես Աթեն Միքայելյանն եմ եւ ներկայացնեմ իմ այսօրվա հյուրերին՝ տաղավարում են Անի Ղազարյանը, մարզերի երեխաները մարզերում հասարակական կազմակերպության համահիմնադիր, ողջույն Անի։ Ողջույն։ Եվ Նարեկ Խաչատրյանը, It's a Village ծրագրի անդամ, ծրագիրը մարզերի երեխաները մարզերում նախագծի արդեն ՀԿ-ի ենթանախագծերից մեկն է։ Ես նախագիծ ասացի, ես որպես նախաձեռնություն եմ հիշում մեմը, մենք կրճատ մեմ ասենք մարզերի երեխաները մարզերում նախագծին, երբ դարձակ հասարակական կազմակերպություն ընդլայնվել եք, հա, պաստորեն։ Խնդրեմ երկու բառով մեր ռադիոլսողներին, ռադիոդիտողներին պատմենք ինչ է մեմը, ինչ էր անում որպես նախաձեռնություն եւ ինչ անում հիմա որպես հասարակական կազմակերպություն։ Մարզերի երեխաները մարզերումը, կարճ մեմը, հիմնադրվել է 2019 թվականի օգոստոսի 15-ին։ Սկզբում որպես այսպես արշավային ենթանախագիծ սկսեցինք, տարբեր մարզերի երեխաները գնան, օրինակ նոյեմբերյան շրջան երեխաները գնան Երևանդա շատ, նոր երզնկա, ու այնտեղ շփվեն իրենց հասակակից, բայց այլ մարզում գտնվող, այլ կլիմայական պայմաններում ապրող, այլ մշակույթի տիրապետող երեխաների հետ, ու որպես այդպեսին սկսվեց նախաձեռնությունը։ Մի քանի արշավներ ենք ունեցել, բայց 20 թվականի կորոնավիրուսից հետո, կորոնավիրուսի շրջանում արդեն մենք անցանք online շփման տարբերակի, ամրապնդեցինք այս արշավների ընթացքում ձեռք բերված կապերը online-ի ժամանակ, տարբեր ենթանախագծեր ստեղծեցինք եւ մեր բուն նպատակը, գործառույթները չի փոխվել հասարակական կազմակերպություն դառնալուց հետո։ Ուղղակի հասարակական կազմակերպություն դառնալուց հետո ավելի ֆորմալ դաշտ ենք մտել եւ հնարավորություն ենք ստանում դպրոցների հետ համագործակցել եւ այլ կառույցների հետ։ Սոցիալ կրթական մասնիկը ես չասեցի, սոցիալ կրթական մարզերի երեխաները մարզելում սոցիալ կրթական հասարակական կազմակերպություն որպես։ Ես հիշում, երբ մարզերի երեխաները մարզելում այն ժամանակ նախագիծը նոր էր ստեղծվում, ես էլ այդքան չէի ֆիքսվել, բայց հասկացանք, որ իրականում շատ իրար կողք մի սարի տարբերությամբ ապրող մարդիկ, երեխաները իրար հետ ծանոթ չեն, երբևէ ասենք օրինակ տավուշեցին առիջունեցի Սևանում լինելու, ու Արարատը չեն, օրինակ նոյեմբերյան երեխեքը Արարատը չէին տեսել։ Երբեք։ Երբեք, հա, երբ որ եկան Արմավիրի մարզ, իրանք այդտեղից տեսան Արարատը, կամ օրինակ Ասկերանի շրջանի երեխեքը եկան էլի նոր երզնկա, ու այդտեղ էլի մեծ տարբերություն է, որ իրանք երբեք չէին տեսել ու շփվում են այլ բարբար գրող երեխաների հետ։ Այդ շատ հետաքրքիր է, օրինակ մայիսը նախագծի հիմնադիրներից մեկը միշտ ասում էր, որ իր առաջին առիթը այլ մարզերի, այլ քաղաքների մարդկանց հետ շփվելու բանակն է եղել, այսինքն այդ միակ տեղն է, որտեղ փաստորեն առաջին անգամ տեսնում են մարդիկ իրար։ Այնպես որ նախագիծը շատ լավն է, նախագծի մասին մեր եթերում էլ ենք խոսել, բայց քանի որ սա բիզնեսի անատոմիա հաղորդաշարն է, ասենք այսպես բիզնես կոմպոնենտին, հա, փաստորեն երեխաները նաև ունեն ձեռնարկատիրական նախագծեր, որոնցից մեկն էլ It's a Village-ն է։ Խնդրեմ պատմել դրա մասին, նորեկ ինչով եք դուք զբաղվում, ինչ եք անում։ It's a Village-ի գաղափարը ստեղծվել է 2019 թվականի դեկտեմբերին, իսկ 2020 թվականի հունվարի 14-ին եղել է առաջին պատվերը, որով թվագրվում է ծնունդը, հա։ Այստեղ It's a Village-ը միշտ նախաձեռնությունը Արմատ ինժեներական լաբորատորիաների սաների եւ պատվիրատուների միջեւ, այսինքն պատվիրատուները գրելով Edge-ին պատվերներ են տալիս It's a Village-ին, իսկ It's a Village-ը պատվերներ է տալիս Արմատի սաներին եւ սիմվոլիկ գումարներով։ Այսօր բերել եմ մի քանի արտադրանքից մի քանի նմուշներ, օրինակ այս հեռախոսի տագդիրը, որը շատ հարմարավետ է գրասենյակային պայմաններում աշխատելիս եւ օնլայն հարտակում ներկայանալու համար, սա նույնպես էլի տագդիրը, մի քիչ գիտարային ֆորմատի։ Այս առաջին հայացքից թվա, ես առաջին հայացքից ասեմ, որ այդպես էլ չհասկացա, ինչ է առաջին հայացքից տարօրինակ իր թվա, բայց ինքը գրքասերերի համար շատ օգտակար գործիքա, որ գրքի կոնկրետ էջը պահում ես եւ կարդում ես գիրքը։ Այս էլ առաջին հայացքից տարօրինակ թվա, բայց ինքը կորոնավիրուսի ժամանակ շատ արդիա, որ դիմակի կանթերը, հա,
չեն ցավացնում ակաժները, ինքը դրա համար է նախատեսված։ Այսպես հետևի կողմից ուղղակի ամրացումը։ Հետևի կողմից ամրացումը, որ ականջին չկպվի կանթերը։ Սրանք բոլորը 3D printer-ով տպված եւ արմատինայի կողմից նախագծված իրեր են պարագաներ։ Այո, բացի 3D տպիչով տպված product-ից, հա, ունենք նաեւ CNC շահապային հաստոց, որը հստակ գործ է ունենում փայտի եւ օրգանական ապակիների հետ, նման հաստոցերի հետ ենք աշխատում։ Ինչ կարելի է ստանալ դրանցով։ Փայտից օրինակ լոգոներ, օրինակ տպված որևէ կազմակերպության լոգոն կամ նման իրեր կարող ենք, կամ փայտից ցանկացած արտադրանք, որի վրա անհրաժեշտ է լազերային փորագրությունն անել։ Հա, լազերային փորագրությունն է դա։ Ահա, դուք խոսում եք ձեզ հայտնի տերմիններով, բայց մենք ընդունենք այն փաստը, որ ոչ բոլորն հասկանում ինչ են շակում CNC հաստոց։ Ես ուզում եմ մի քիչ ավելի մանրամասն հասկանալ գործընթացը, հա, It's Village-ին պատվերը իջացնում, այսինքն ցանկացած գործարար, ում ինչ որ մի բան անհրաժեշտ է կամ անհատ, հա, պարտադիր չի, որ դա լինի բիզնեսի համար ինչ որ բան։ Կարող է պատվեր իջացնել արմատիներին։ Ոնց է կընտրում մի քանի 100-ի հասնող, եթե չեմ սխալվում, արմատ լաբորատորիաներից։ Ահա, 500 արմատ լաբորատորիա, 15,000 սեն։ Ահա, ոնց է կընտրում, ով է անում առաջադրանքը, ոնց է այդ բաշկումը իրականացնում։ Այո, հիմա աշխատանքները ընդանում են Trello հավելվածի միջոցով, այնտեղ ամեն լաբորատորիա ունի իր սաները եւ այնտեղ գրված է, թե որ սանը, ով որ լաբորատորիան ինչ գործառույթ կարող է իրականացնել։ Մենք ունենք բազա։ Ըստ տված պատվերի մենք տեսնում ենք այդ պատվերը ով կարող է իրականացնել եւ այդ լաբորատորիայի եւ այդ անձի հետ կապ ենք հաստատում եւ գործարքի իրականացումը։ Բայց նախատեսում ենք հիմա կայքի ստեղծում, որը հնարավորություն կտա արդեն գործատուին եւ անհատին միացին կապել այդ հարտակում եւ տալ հանձնարարություններ եւ հետադարձ կապի միջոցով այդ ամեն ինչը հասկանալ աշակերտը, իր գործառույթը լավ է կատարել, լավ չի կատարել, ինչ կարելի է փոփոխել, ինչ կարծիքներ կան այնտեղ պատվերի հետ կապված։ Բացի դա, մենք Զանգի հայկական հարթակում ունենք chat, որտեղ հավաքված են մեր բոլոր արմատցիները, ովքեր ներգրաված են այս պահին It's a Village-ում, այսինքն ովքեր պատվեր են կատարել կամ նոր պետք է կատարեն, ինչի համար է կարևոր այս chat-ը, բացի աշխատանք կատարելուց, շատ կարևոր է երեխաների շփումը միմյանց հետ, հենց արմատի շրջանակում։ Օրինակ, երկու նույն գաղափար ունեցող տարբեր մարզերում գտնվող երեխաներ այդ chat-ում հնարավորություն կունենան իրար հետ հանդիպել ու հնարավոր է նոր ստարտափ ստեղծեն, հա։ Ու այդ չատում այս պահին ներգրաված են 60 արմատիներ, շատ ակտիվ են, այսպես նոր նախագծերին առաջարկում։ Բացի դա, մենք երբ որ պատվերը ստանում ենք, Trello-ում տեղադրում ենք, Trello-ից միանգամից մեր զանգի chat ենք դնում, տեսնենք երեխեքից օրինակ ում է հարմը, ով կարող է կատարել, եթե չի ստացվում, նոր մեր մարզերի երեխաների ենթանախագծերից մյուսում ենք տեղադրում, որը կոչվում է աշխարհը փոխող կամավորներ, այդտեղ հավաքված են մոտավորապես 200 աշխարհ իսկապես աշխարհը փոխող կամավորներ տարբեր մարզերից Հայաստանի, ներառյալ Արցախից, Ջավախից էլ ունենք։ Եվ այդպես տեսնում ենք պատվերը ով է կարողանում կատարում է։ Բացի IT ոլորտի պատվերներից մենք տալիս ենք պատվերներ, օրինակ հումանիտար հոսքի երեխաներին։ Օրինակ թարգմանություններ են լինում շատ, ու շատ կազմակերպություններ դիմում են անգլերենից հայերեն, հայերենից անգլերեն թարգմանությունների համար։ Կամ բացի դրանից պատվերներ ենք տալիս դրամաշնորհային ծրագրեր գրել։ Մի խոսքով, բացի IT-ից, տարբեր պատվերներ։ Այս ամեն ինչի կարևորությունը ինչու՞մն է։ Ինքը կոչվում է Task Armatsinerin, այս ենթանախագիծը It's a Village-ի ծրագրից մեկն է, որ հնարավորություն ենք տալիս արմատում ստացած գիտելիքները պրակտիկ կիրառեն։ Բացի դա, աշխատեն որոշակի գումար սիմվոլիկ վարձատրությամբ լինում այս բոլոր աշխատանքները։ Եվ մի հարթակը, որտեղ բոլորը հանդիպում են իրար ու կապը պահում են ավելին ամրացնում։ Դուք վերջում ստացել եք Հայաստանի ամենամեծ Upworking բան, հա, հարթակը ըստ էության։ Այս պահին աշխատում ենք կայքի վրա, միգուցե։ Իրականում հարցին, որը նախատեսել էի, արդեն ինչ որ մասով պատասխանեցիք, ինչ է սա տալիս արմատցիներին։ Ըստ էության ամենաառաջինը երեխաների պրակտիկ աշխատանքն է ապահովում։ Ես նաև մանրամասն եմ, որ այս գործընթացներում, երբ
armatsi երեխան աշխատում է իր պատվեր տվողի հետ, հա, այնտեղ զարգանում են փափուկ հմտություններ, ասվածը, հաղորդակցման հմտություններ, պատասխանատվության բարձր զգացում, որ տվյալ ժամանակահատված կա, որ այդ ժամանակահատվածում ինքը պարտավոր է այդ աշխատանքը կատարել։ Այդ հմտությունները սկսում է այս հարթակում այլ ավելի բարձրանալ ու կատարելագործվել, որը մեր երեխաների մոտ ճիշտ է, պրակտիկայում իրենք կարող են լավ աշխատեն, կարողանում են պրոդուկտ ստեղծեն, բայց այդ պրոդուկտը նաև պետք է ներկայացնել, ճիշտ ներկայացնել գնորդին, եւ այդ ամեն ինչ այս աշխատանքներում հենց դրան է միտված, որ մարդկանց մոտ փափուկ հմտություններն էլ ավելի զարգացած լինեն։ Այս ամենի արդյունքում արդյոք ստեղծվում են երեխաները, այ ասացիք, որ կարողանում են իրար հետ կապվել, այդ օնլայն հարթակնարություն է տալիս առանց լոկացիան հաշվի առնելու, ամենատարբեր տեղից իրար հետ կապվել ու աշխատել, ինչ հետաքրքիր ստարտափ գաղափարներ կան երեխաների մոտ, ինչ հետաքրքիր բիզնես գաղափարներ կան, որոնք կամ իրագործման փուլին են, կամ արդեն իսկ իրագործվել են։ Այդպիսի շատ գաղափարներ կան, ես կարող եմ հենց իմ անձնական օրինակով բերել։ Նարեկի եղբայր Վիգենը Արմաթի խմբավար այս պահին, նաև Արմաթի սան է եղել։ Իրենք երկու ընկերներով AR տեխնոլոգիայով բջջային հավելվածների ստեղծման ստարտափ են հիմնադրել, ու ես Տվինից, իրենք Թալինից կապ հաստատեցինք ու այդ ստարտափը սկսեցինք զարգացնել։ Ես որպես ծրագրերի համակարգող, իրենք տեխնիկական մասը ապահովող, ու այդպես շատ գաղափարներ կան, որ մարզերի երեխաների մեջ ներգրավել, մարզերի երեխաների մարզերում նախագծի մեջ ներգրավելով երեխաները կարողացել են ծանոթանալ, նույն գաղափարները տեսել են ունեն, չունեն, այտենց ու շատ ընտիր բաներ են ստեղծել, օրինակ մի ուրիշ գաղափար է կար, բայց IT ոլորտից չէր։ Այդ ավելի լավ, որ IT ոլորտում ամեն ինչ կենտրոնանում է հիմա IT ոլորտում։ Հայկական ազգային այս տարազով հագուստների ձևավորում ու վաճառք։ Այդպիսի մի կարևոր էլեմենտներով հագուստների ձևավորում էր։ Այս պատերազմի ընթացքում կանգնել էր իրենց աշխատանքը, բայց դեռ աշխատում են այս գաղափարի վրա, շատ հետաքրքիր գաղափար է, ու այս գաղափարի վրա աշխատում են Հայաստանի գրեթե բոլոր մարզերի երեխաները։ Սա շատ հետաքրքիր է, օրինակ Սյունիքից ունենք Կոտայքից, ու գրեթե բոլոր մարզերից Լոռուց, ու գրեթե բոլոր մարզերից մի երեխա ներգրաված է, երեխա ասելով 13 տարեկան նկատի ունեմ, մենք երեխա ասում ենք մեր նախաձեռնության բոլոր անդամներին, քանի որ հենց նախագիծը մարզերի երեխաները մարզերում, այդպես է կոչվում։ Ունես այդ ինչ-որ մտքեր։ Նաև հավելվածներից մեկը նշեմ, որ իմ ընկերներն են պատրաստել բելֆի բժշկական հավելված կա, որը հորտատվորդյուն է մատուցում բժշկական առումով, ընկերս բժշկական համալսարանում ասավորում Անձյանիկը Թալնից, ու մի խումբ երիտասարդներով հավաքվել են ու որոշել են, որ պետք է տեղեկատվություն տան բժշկական, թե որ դեպքում, որ ինչ պարագայում ինչ կարելի է անել։ Ու շատ կարևոր է։ Կապերի միջոց, կապերին եմ ուզում ասեմ, որ մեկը նոր երզնկայից է, Թալինից, Ապարանից, այդ տարածաշրջանը ընդհանրապես կապ չունի, այս գործում կապ չունի այդ տարածաշրջանը։ Ու շատ կարևոր է, որ այս ամենը ուղղակի չի արվում, իրենք հստակ իրենց առաջ նպատակ են դրել, որ Բելսիով պետքա օգնեն այս համակարգի զարգացմանը։ Ոնց են անում, իրենք վիդեո կոնտենտներ են պատրաստում, կոնկրետ Անդրանիկը պատրաստում է վիդեո կոնտենտներ առաջին բուժօգնության ժամանակ, ոնց ցույց տալ, հա, տեսականորեն, բացի տեսականորենից պրակտիկ ցույց է տալիս, եւ այդպես տեղադրում են իրենց հավելվածում, ու ընդավ զարգացում է այս պահին ապրում իրենց հավելվածը։ Ես հասկանում, որ այս հարթակը շատ-շատ մեծ պոտենցիալ ունի, այնինչ որ հիմա դուք պատմում եք, այնինչ մասին որ դուք ողքեորված պատմում եք, այդ ընդհանրապես սկիզբն է, ու մենք ապագայում այ մի քանի տարի հետո այս ամեն ինչ, երբ որ մեծ-մեծ ձնագնդի էֆեկտով է կզարգանա, ես հասկանում, որ շատ-շատ մեծ պոտենցիալ կա այստեղ։ Ու երկու շատ կարևոր խնդիր է լուծվում այս երեխաների կրթության ու հենց այդ տարիքում, այ ձեր ասած այն հմտությունների ձեռքբերումը, որը գուցե այլ պարագային ամբողջ կյանքի ընթացքում էլ չհաջողվել, չա, այլ աշխատանքի վայրերում ձեռք բերել, եւ երկրորդը այդ հաղորդակցությունն է ամենատարբեր մարզերի միջև, երեխաների միջև, ու այդ կոնտակտի հաստատումը, որը ի վերջո շատ-շատ մեծ ձնագնդի էֆեկտով կարող է շատ-շատ մեծ մասշտաբային պրոյեկտների բերել։ Ես ուզում եմ նաև նշել այն կոմպոնենտը մարզերի երեխաների մարզերում, ՀԿ-ի արդեն, որ
Meme չի սահմանափակվում միայն Հայաստանի Հանրապետության տարածաշրջանում, այսինքն meme իր դիմաց խնդիրադրել ու այժմ լուծում հա որոշ չափով Սփյուռքի ներուժը կիրառել Հայաստանի Հանրապետության զարգացման ու բարելավման համար։ Դրա համար էլի տարբեր նախագծեր ունենք, որոնք միտված են հենց այդ գործին, Սփյուռքի գիտական ներուժը կիրառել Հայաստանի Հանրապետությունը։ Բացի դա հենց Սփյուռքից ենք այս պահին ցանկանում երեխաներին ներգրավել, որպեսզի Սփյուռքում ապրող երեխաները շփվեն հենց մեր հետ, ովքեր ապրում են Հայաստանում, եւ փորձի փոխանակում լինի նոր գիտելիքների փոխանակում ու այսպես մի հզոր ցանց ստեղծենք, ցանցային պետություն ստեղծենք, որ երբեք քանդել չի ստացվի։ Նաեւ ուզում եմ նշել մարզեր երեխաները մարզերում նախագծի մյուս կարևորությունը։ Մենք մարզերում ստեղծում ենք աշխատատեղեր, ու հենց երեխաներն են հա այդ աշխատողները լինում։ Ինչա ես սա իրենից ենթադրում, երբ մարզերում ստեղծվում աշխատատեղեր, մարզը չի դատարկվում, գյուղը չի դատարկվում։ Հետևաբար Հայաստանը ավելի ամուր է լինում, չէ՞, որ Հայաստանի զարգացումը հենց գյուղերի ամրությունից է կախված։ Եվ նաև մի բան եմ ուզում ասել, քաղաքները անցողիկ են, գյուղերն են մնայուն, պետքա ձգտենք դեպի գյուղեր։ Իրականում հա, այդպես ժպիտով ասացիք, բայց իրականում համաշխարհային տանդաստանել են դրան տանում, այսինքն ավելի մեծ քաղաքներից դեպի փոքր գյուղեր գնալու տենդենս կա։ Ու այդ շատ գլոբալ հարց է, որովհետեւ իրականում ներ հայաստանյան հարց չի, իրականում այս գլոբալ աշխարհում էլ այդ տենդենսը կա, այնպես որ շատ թիրախային եք մտածում։ Հիմա որպեսի ծրագրերը շատ են, նախագծերը շատ են, բոլորի մասին կարելի շատ երկար խոսել, բայց հատկացված եթերա ժամանակը այդպես սպառվում է, ուզում եմ հիմա փորձենք ամփոփելով ընթարացնել, այ ինչ խնդիրների լուծման համար կարող ենք դիմել It's a Village նախագծին։ It's a Village նախագծին կարող ենք դիմել գրեթե բոլոր, հա, ՏՏ մասնավոր ՏՏ համայնքից խնդիր լուծելու, այսինքն ինչ մասշտաբի, ինչ մակարդակի մեր երեխաները մարզերում կարողանում են վեբ կայքեր ստեղծել, կարողանում են 3D printer-ով, հա, այս product-ներն ունենալ CNC-ով, Python-ի հետ տարբեր աշխատանքներ, ու նաև ուզում եմ նշեմ, որ մենք երկու անգամ արդեն Ամերիկա պատվեր ենք ուղարկել, որտեղ մեծ արխերային մեջը տարեր, որպեսի հայ համայնքը այնտեղ իրենց երեխաներին տարեր սովորեցնենք, արդեն մեծ երկու պատվեր ուղարկել ենք Ամերիկա։ Գրեթե ամեն ինչ հնարավոր է, որովհետև դու ես գնում, ես ամեն ինչը նախագծում, քո կրեատիվ մտածողությունը դնում ես այստեղ, ու հնարավոր է ամեն ինչ։ Իսկ հիմա ոչ IT-ն կոնտրոլնի։ Հա, ոչ IT-ի մասով։ Չնայած սայն, այսինքն իր մեջ իհարկե IT-ն համարյա հիմա ամենտեղ կա, այսինքն չկա մի բան, որ առանց տեղեկատվական տեխնոլոգիաների լինի, այսինքն թե անգամ սա այսպես շոշափելի նյութական բան է, եւ նույնը սա ունի իր մեջ IT, բայց դուք նաեւ ասացիք, որ կան բաներ, որոնք ոչ IT-ն։ Հա, ինչ ոչ IT-ն ասել եք, ուզեմ ասեմ նշել, որ It's a Village-ին կարող են տալ խելա հեղ IT ոլորտի գաղափարներ, օրինակ Smart Tun սա կառուցելու գաղափար, մի քանի օր առաջ հենց Արմաթի երեխաները Շիրակի մարզի մասնակցում են Digicode Շիրակ մրցույթին, այնտեղ երեխաներից մի քանիս օրինակ հենց իրենց մակետ էին պատրաստել, Smart Home էր ինքը, ու ամբողջը նախագծել են, իրականացնում էին, ու դա ընդամենը 15-16 տարեկան երեխաներ։ Ուզում ասեմ, եթե ունեք խելա հեղ գաղափարներ, տվեք մեր արմացիներին, բոլորը սիրով պատրաստ են իրականացնել։ Իսկ ոչ IT, եթե թեքվենք ոչ IT, մեր արմաթի երեխաները ունեն պակաս soft skill-երի, փափուկ հմտությունների։ Այդ մասով կարող եք ցանկացած, օրինակ հումանիտար հոսքի առաջադրանքները, հենց մեկը թարգմանությունների մասով ունեն երեխաներ, որ շատ լավ տիրապետում են լեզուների, թարգմանություններ կարող են անել, օրինակ դրամաշնորհեր գրել դասեցի։ Եվ ընդհանրապես ինչ որ մտածում եք, որ հնարավոր է, որ դա կստեղծի մարզում աշխատատեղ, եթե երեխան ոգևորվի, դա կարող եք հանձնարարել մեր արմաթի երեխաներին It's a Village հարթակի միջոցով։ Այնտեղ կարող եք գրել մեզ Facebook-յան էջում, Facebook-ում փնտրել մեզ It's a Village, այդպես է, եւ ցանկացած առաջադրանք ուղարկել, մենք համապատասխան երեխայի կառաջարկենք ձեզ, կապ կհաստատենք։
մի քանի խնդիր է միանգամից լուծվելու, ձեր առաջադրանքը կատարելու են կրեատիվ ժամանակակից մտածող երեխաները, ըստ էության շատ ավելի էժան, քան եթե դա պատվիրվեր, հա, այսինքն այլ կազմակերպության, երեխաները ունենալու են հմտություններ զարգացնելու հնարավորություն, աշխատատեղ մարզերում, մի խոսքով միայն դրական բաներ կարելի անել, եթե ունեք նման խնդիրներ, անպայման դիմեք It's a Village-ի։ Ու նաև ուզում եմ այստեղ նշել մի կարևոր կոմպոնենտներից մեկը, որ այդ ամբողջը կատարվում է ֆրիլանս տարբերակով, այսինքն երեխան չի կտրվում իր դասերից, այլ իր դասերի ընթացքում ևս մի նոր բան սովորում է։ Տանը իր խմբակում արդեն։ Դասում մեծ պոտենցիալ ունեք համահայկական upworking հարթակ ստեղծելու, հենց սա հիմնան որ։ Կայքը դրան է միտված։ Բացի դա, Մեմի ենթանախագծերը շատ են տարբեր ոլորտների, բացի It's a Village-ից, մենք ունենք Creative-ին, որը SMM ծառայություն է մատուցում, թարգմանություններ, դիզայն է անում, եւ մի խոսքով, ինչ առաջադրանք որ լինի, մենք ունենք համապատասխան ենթանախագիծ, որը կուղորթենք եւ այդ ենթանախագիծը գլուխ կբերի այդ գործը։ Շատ լավ, ձեզ անչափ շնորհակալություն հրավերնացնելու համար եւ ձեր գործերին հաջողություն։ Ձեզ նույնպես։ Քանի անդամ ունեք։ Այս պահին մոտավորապես 200 անդամ միայն մարզեր երեխաներում, իսկ It's a Village-ում ներառված արմատիները 60 հոգի են։ 59-60։ Շատ լավ։ Հաջողություն ձեր գործերին, ինչպես արդեն թվարկված բոլոր խնդիրների դեպքում, եթե դուք ունեք նման խնդիր եւ լուծող եք մանգալիս, ավելի լավ է դիմեք երեխաներին, վստահեցնում ենք իրենք շատ ավելի կրեատիվ են, ավելի արագ եւ պատասխանատու ձեզ համար կլուծեն այդ խնդիրը եւ շատ ավելի հասանելի կարծում տարբերակով։ Ձեզ շնորհակալություն։ Շնորհակալ ենք ես ձեզ ատենցիան։ Այսքաններ հարգելի ռադիոլսողներ ու ռադիոդիտողներ, մեզ հատկացված եթերաժամանակը սպառվեց, ես հիշեցնեմ, որ տաղավարում այսօր հյուրընկալել էի մարզերի երեխաները մարզերում սոցիալ կրթական հասարակական կազմակերպության համահիմնադիր Անի Ղազարյանին եւ It's a Village նախագծի անդամ Նարեկ Խաչատրյանին։ Ես Աթեն Միքայելյանն եմ, կհանդիպենք։